Պարոն Միքայելյան, տեղեկացանք, որ քառորդյա պատերազմի զինվորների շիրիմների վրա սրբապղծություն են արել, շատ վատ բան է տեղի ունեցել։ Ոնց կբնութագրեք այդ մարդկանց, ովքեր նման քայլի են դիմել։ Մենք դատապարտ, մենք երկրաբան դատապարտն է, այստեղ բնութագրելու ոչ մի բան չկա։ Արդեն պատկերացրեք, որ ենք ասել, որ կպնեն մեր շիրիմների, մեր սուրտ նահատակներին, ովքեր իրենց կյանքն են դրեզ ու ասեղանում, համյանում մեր պետության, պետականության, մեր զինանշանի և մենք բոլորս ոչ միայն պետք դատավորենք, այլ վրեժխնդիր լինենք նման քայլերի դեմ։ Եվ սա ինչ-որտեղ, ես սա չեմ համարում ինչ-որ արտաքնապես որոշ խմբավորման կողմից արված գործ, ես հեռուն եմ տենում, որ ես ինչ-որ մի տենդեցա, որ պիտի շարունակվի, մենք պիտի կարողանանք իրոք մենք տեր կանգնենք մեր արժեքներին, ամեն ինչ չպետք է այտենց ով ինչ ասի, ով ինչ անի, ներենք, հասկանում եք, և ժամանակի ընթացքում բնականաբար պետք է հիրավապահ մարմինները ինչքան հնարավոր շուտ բացահայտեն, թե ինչ ա կատարում։ Ամբողջ Հայաստան Հանրապետությունում նման բան ա կատարում, ասի 1, 2, 3 կամ 10-20 առած գործ, ասի լուրջ ինչ-որ ծրագրված բան ա կատարում, նորից եմ կրկնում, որը նաև կազդի մեր ներքաղաքական իրավիճակի վրա։ Կարող է միտումնավոր արվում։ Ովքեր կարող են միտումնավոր այդպիսի քայլի դիմել կամ քաղաքական մի բան տես։ Եկեք ժամանակից շուտ կարծիք չհայտնեմ, ընդհանուր ընթացքում բնականաբար պետք է լինի ամեն մեկի, ամեն մի հայի պարտքն է, որ սա ոչ միայն բացահայտի, այլ իրա դերակատարությունն է հետագային, որպեսի նման բաներ չկրկնվի։ Սա շատ վատ բան է, շատ վատ ակցիա է, պատկերացրեք, հասել են եռաբլուր մեր զոհված եղբայրների, այսինքն մեր պատմությունը ուզում են ոչնչացնել նման իրանց քայլերով։ Սա ամեն մի հայ պետք է դերակատարություն ունենա սրա բացահայտման և հետագա, հասկանում եմ իրաբաները իրանց գործը կանեն, բայց դե սա անելի բան է, որ պետք է մարդիկ պատժվեն։ Պատկերացրեք, ոչ մենակ իրաբանորեն, այո, սա պետության դեմ վերնաձգությունն է։